Ինձ դժվար է հավատալ, որ որևէ մեկը կարող է ծանոթանալ այդ նշանավոր ժողովրդի պատմությանը առանց խորապես ցնցվելու նրա մեծ ողբերգությունից։ Ֆրիդյոֆ Նանսեն։ Ֆրիդյոֆ Նանսենը հյուսիսից էր, ցուրտ ու խստաշունչ Նորվեգիայից, սակայն ուներ հազվագյուտ ջերմ ու զգայուն սիրտ, լեցուն անհուն սիրով դեպի մարդ էակը, դեպի նրա վիշտն ու տառապանքը։ Վշտի ու տառապանքի կրողը, որին սատար եղավ մեծ հումանիստը, առանձին մարդը չէր, այլ ավերի ու ավարի մատնված մի ամբողջ երկիր, ճակատագրի չար կամոք հալածված ու խոշտանգված մի ամբողջ ժողովուրդ, իր հինավուրց ու հարուստ մշակույթով, արարող ու ստեղծարար ոգով։ Հյուսիսային սառույցների հավիտենական թագավորության մեջ, փորձարկելով մարդկային մտքի հնարավորությունները մխրճվելու համար տիեզերական գոյի խորքը, ադամանդի պես շողում է մարդ լինելու երջանկությունը։ Նանսենը այնուամենայնիվ, չնայած շշմեցուցիչ հաջողություններին, թողեց նավարկությունը։ Նա ոտք դրեց ցամաքին և որքան առաջացավ դեպի երկիրը վշտերի, այնքան ահով նկատեց, թե կապանքների ինչ զազրելի հնարներ է հայտնաբերել մարդկային միտքը կաշկանդելու համար ինքն իրեն, որով և փակել է դեպի մարդ լինելու երջանկությանը տանող ճանապարհը։ 1918 թվականի նոյեմբերի 11-ին ավարտվեց առաջին համաշխարհային պատերազմը։ Հակամարտության տարբեր ճամբարներում էին գտնվում միլիոնավոր ռազմագերիներ և փախստականներ, որոնց վիճակը անհուսալի էր ու անհեռանկար։ Քաղաքական գործիչները, մեծ տերությունների ղեկավարները դեռ պատերազմի տարիներին մտորում էին կյանքի կոչել համաշխարհային մի կազմակերպության, որի նպատակը պետք է լիներ պետությունների մեջ ընդհանուր անվտանգության, զինաթափման, պատերազմների կանխարգելման հարցերը։ Այդ նպատակով 1920 թվականի հունվարի 10-ին Ժնևում աշխատանքներն սկսեց Ազգերի լիգան։ Ազգերի լիգայում Նորվեգիան ներկայացնում էր աշխարհահռչակ բևեռախույս Ֆրիդյոֆ Նանսենը, և հենց նա էլ բրիտանացի քաղաքական գործիչ Նոել Բեյքերի առաջարկությամբ ընտրվեց ռազմագերիների հարցերով ազգերի ընկերակցության գլխավոր հանձնակատար։ Ոչ ոք ռազմագերիների գտնվելու վայրի և թվաքանակի մասին հստակ տեղեկություն չուներ։ Մոտավոր հաշվարկներով միայն Ռուսաստանում կար 400 միլիոն ռազմագերի։ Նանսենը միջազգային Կարմիր խաչի կոմիտեի հետ համագործակցելով սկսեց ռազմագերիների փոխանակման գործընթացը։ Շուտով նա մեկնում է Լեհաստան, անձամբ հետևելու ռուս ռազմագերիներին հայրենիք ուղարկելու գործընթացին։ Մեկ ամիս անց նա գալիս է Լոնդոն, որպեսզի օգնություն ցուցաբերի բրիտանական կառավարության և Ռուսաստանի ներկայացուցիչ Լեոնիդ Կրասինի միջև ռուս ռազմագերիների փոխանակման գաղտնի բանակցության անցկացմանը։ Հուլիսին նա արդեն Մոսկվայում է, Գերմանիայի և Ռուսաստանի միջև նույն խնդրի կարգավորման հարցերով։ Իսկ սեպտեմբերին Ազգերի լիգայի խորհրդի նիստում նա տեղեկացնում է, որ 180,000 ռազմագերի ուղարկվել է հայրենիք։ Պետք է պատկերացնել հետպատերազմյան քաոսը և ֆինանսավորման պակասը և հասկանալ ինչ ահռելի ջանքեր էին պետք այդ աշխատանքները գլուխ բերելու համար։ Սակայն գործը դրանով չի ավարտվում։ Դեռ 80,000 ռազմագերիներ գտնվում էին Արևելյան Ռուսաստանում, որոնք 7 տարի ձմեռել էին Սիբիրի դաժան պայմաններում։ Միևնույն ժամանակ Ռուսաստանում արդեն սկսվում էր սովը, բայց խորհրդային իշխանությունները չէին ընդունում իրավիճակի լրջությունը մինչև 1921 թվականի հունիսը, երբ Պրավդա թերթում հոդված հայտնվեց այդ թեմայով։ 1921 թվականին Ազգերի լիգայում Նանսենը տեղեկացնում է, որ հայրենադարձվել է 380,000 ռազմագերի, իսկ 1922 թվականին հրապարակվեցին վերջին թվերը 26 երկրներից 427,886 գերիներ վերադարձել են իրենց ընտանիք։ 1921 թվականի օգոստոսի 12-ին Նանսենը ստանում է մի հեռագիր, որն ուղարկվել էր Ժնևից։
Հերագրի բովանդակությունը չափազանց հուզիչ էր։ Միջազգային Կարմիր խաչի խորհրդի նախագահ Գուստավ Ադորը խնդրում էր Նանսենին համաձայնել անհապաղ գլխավորելու Ռուսաստանի սովյալներին օգնելու գործը։ Պովոլժիեում աննախադեպ երաշտից դժել էր միլիոնավոր հեկտար ցանքատարություններ։ Սկսվել էր ահավոր սով։ Պատերազմից քայքայված Ռուսաստանը չէր կարող բավականաչափ օգնություն հատկացնել հացազուրկ բնակչությանը։ Միլիոնավոր մարդկանց անողոք սովամահություն էր սպառնում։ Արդեն 3 օր անց Կարմիր խաչի և եվրոպական պետությունների 48 ընկերությունների 80 ներկայացուցիչներից բաղկացած խորհրդաժողով գումարվեց, որտեղ Նանսենը հաստատվեց որպես Ռուսաստանին օգնության հատկացման գլխավոր լիազոր։ Մի քանի օրից նա արդեն Մոսկվայում էր, մանրամասները սարսափելի էին։ Ոչ մի ժամ չի կարելի հապաղել։ Մարդկանց սովահարությունից փրկելու համար անհրաժեշտ էր առնվազն 4 միլիոն տոննա հացահատիկ։ Օգոստոսի 30-ին Նանսենն արդեն Լատվիայում էր, որտեղ նա համաձայնության եկավ 400,000 փութ ցորենի աճար ձեռք բերելու մասին։ Դրանից բացի պարզվեց, որ Էստոնիան ևս կարող է վաճառել 150,000 փութ։ Ռիգայից նա հեռագրում է Չիչերինին, որ Շվեդիայի Կարմիր խաչի կողմից սննդամթերքով և դեղորայքով ապահովված առաջին գնացքը պատրաստ է ուղևորվելու։ Նանսենն ամենուրեք է, արագաշարժ գործունյա։ Բարենամթերքը բարձած առաջին գնացքները Պովոլժե ուղարկեցին չափազանց արագ։ Գնացքների վրա պահակություն չէր պահանջվում։ Կախարդական Նանսեն անունն ամեն տեղ երաշխիք էր։ Ավելի քան 40 միլիոն ֆրանկ էր հավաքվել Նանսենի ֆոնդում։ Հավաքված միջոցներով գնվում և Պովոլժիե է ուղարկվում բարենամաթերքներով և դեղորայքով հազարավոր վագոններ։ Արդյունքում, չնայած 100,000-ավոր սովյալների մահվան, այնուամենայնիվ փրկվեց մոտ 7 միլիոն բնակչություն։ Առաջին աշխարհամարտի և 17 թվականի ռուսական հեղափոխության պատճառով 2 միլիոն ռուսաստանցիներ լքեցին իրենց երկիրը։ Նրանք փախել էին նախկին ռուսական կայսրության տարբեր քաղաքներից ու մարզերից և հաստատվել հիմնականում Եվրոպայում։ Մարդիկ դատապարտված էին գործազրկության և աղքատության, քանի որ չունեին ինքնությունը հաստատող փաստաթղթեր։ Նրանք նաև չէին կարող տեղափոխվել այլ երկիր ավելի լավ կյանքի որոնումներով։ Նրանք չէին կարող ոչ աշխատել, ոչ ամուսնանալ կամ նույնիսկ ծննդաբերել, անգամ մեռնել, որպեսզի այդ առումով իրավական անլուծելի խնդիրներ չառաջացնեին։ 1922 թվականի մայիսին Փարիզում հավաքվեց բարեգործական տարբեր մասնավոր կազմակերպություններից բաղկացած խորհրդատվական հանձնաժողով։ Այստեղ Նանսենի առաջարկությամբ առաջ քաշվեց Ռուսաստանի փախստականների համար հատուկ փաստաթղթեր ստեղծելու գաղափարը։ Այդ փաստաթուղթը, որն ավելի ուշ հայտնի դարձավ որպես Նանսենյան անձնագիր, ուներ երաշխավորված ստանդարտ։ Հետագայում աշխարհի 52 կառավարություններ ճանաչեցին Նանսենյան անձնագրեր ունեցողների միջազգային սահմանները հատելու իրավունքը։ Նանսենյան անձնագրից օգտվող ականավոր արտագաղթյալներից թվենք մի քանիսին։ Աննա Պավլովա, Վլադիմիր Նաբուկով, Արիստոտել Օնասիս, Սերգեյ Ռախմանինով, Իլյա Ռեպին, Մարկ Շագալ, Իգոր Ստրավինսկի, Շարլ Ազնավուրի ծնողները և քույրը, Արշակ Չոպանյան, Անրի Վերնոյ, Միսակ և Մելինե Մանուշյաններ։ Вот у моего отца этот паспорт был. Так что это сыграло, конечно, роль. Может быть, он, не имея его, вынужден был уехать из Франции, тогда бы он не познакомился с моей мамой, и я бы тогда и не появился на свет Божий. 1922 թվականին Նանսենին շնորհվեց խաղաղության Նոբելյան մրցանակ։ Այստեղ ևս երևաց Նանսենի մարդասիրության մի նոր դրսևորում։ Մրցանակից ստացած գումարը
Ամբողջությամբ 122,000 կրոն նա հատկացրեց Ռուսաստանում և Ուկրաինայում գյուղատնտեսական ձեռնարկություններ ստեղծելուն և հունական փախստականներին օգնելու համար։ Մեզ հայերիս համար եղեռնակործան ժամանակների մեջ ցոլած Նորվեգիայի մեծ մարդասերի կերպարը, սակայն չանետացավ ասուպի պես, թողնելով միայն իր հետագիծը։ Նրա դեմքն ու հախուռն փախիցով լի աչքերն այս պահին էլ մեր առջև են և մեզ հետևում են թանկագին մասունքների պես պահվող լուսանկարներից։ Նանսենը Հայաստանի և հայերի հետ ծանոթացել առաջին անգամ առնչվել է 1913 թվականին, երբ կորեկտ նավով շրջագայում էր Սիբիրյան ուղղություններով դեպի Ենիսեի գետաբերան։ Այդ նավի արշավախմբի կազմում էր նաև Թիֆլիսում հայտնի Լորիս Մելիքովների ընտանիքում ծնված Յոսիֆ Գրիգորի Լորիս Մելիքովը, ով Նորվեգիայում ռուսական դեսպանության քարտուղարն էր։ Նանսենը հայերի հարցով սկսեց զբաղվել 20-ական թվականների սկզբից։ Նրա կենսագիրներից Պեր Էգիլ Հեգգեն նշում է, որ Նանսենի արխիվում հայ ժողովրդի խնդրի առաջին հիշատակումը կապված է ռազմագերիների հայրենադարձության աշխատանքների հետ։ Դա Դանուհի Նինա Նալբանդյանի նամակն էր։ Նամակում տեղադրված էր Փարիզում հայ գաղթականների միության ղեկավարներից մեկի դոկտոր Ավետիս Ահարոնյանի դիմումը։ Նա Նանսենին թախանձագին խնդրել էր ինչ-որ բան անել Էրզրումում սովից մահացող ռազմագերիների համար։ Մենք հայեր ենք, արևմտահայեր, թուրքերը մեզ քշում էին մեր բնակատեղերից։ О чем она говорит? We are Armenians from Turkey. Мы армяне из Турции. The Turks killed us. Турки раньше убивали нас. Կոտորում էին կանանց, Резали женщин, երեխաներին, детей, ծերերին։ священников. Այժմ մենք թափառում ենք աշխարհով։ Теперь мы скитаемся по свету. Ուզում ենք Мы վերադառնալ хотим вернуться на родину. Նանսենն եք։ Դուք մեզ կօգնեք։ You Nansen. Вы Нансен. You help us. Вы поможете нам. Ja, det blir alltså Armenien då. И как же? Теперь, значит, армяне? Симей. Скажи, настанет ли вообще такой день, когда ты вернешься в Норвегию к своей работе? Ծանոթանալով հայ ժողովրդի պատմության անցյալին, Նանսենն իր առաքելությունը տեսավ նրա շահերի պաշտպանության մեջ, թողնելով իր կյանքի իմաստը համարվող գիտական գործունեությունը։ Չէ՞ որ այստեղ մեծ տերությունների կամայականություններին և քմահաճույքներին զոհ էր գնում ոչ թե մեկ անհատի, այլ բիբլիական հնության մի ողջ ժողովրդի կյանքի իմաստը։ Դերևս 1920 թվականի աշնանը Նանսենի նախաձեռնությամբ ու հարձապնդմամբ Ազգերի լիգայի օրակարգ մտավ Հայաստանը Ազգերի լիգայի անդամ ընտրվելու հարցը, որը լիգան մեծ սառնասրտությամբ մերժեց, պատճառաբանելով Հայաստանի սահմանների անորոշությունը։ Մեծ մարդասերը հանդես գալով այդ նիստում ցավով ու հիասթափությամբ հայտարարում է. Նախքան մենք այստեղ կվիճենք սահմանների հարցի շուրջը, պետք է հայ ժողովրդին փրկել ոչնչացումից, որպեսզի մարդ մնա այդ երկրում բնակվելու համար։ Ամեն մի օրն էլ խիստ կարևոր նշանակություն ունի։ Կարող է պատահել այնպես, որ մինչ մենք այստեղ վիճում ենք, այնտեղ կկոտորվի մի ողջ ժողովուրդ։ Թուրքական գազանություններն իրենց չափերով ու նողկալի դաժանությամբ գերազանցում են պատմության հայտնի բոլոր վայրագությունները, եւ հայ Գողգոթան էլ իր նմանը չունի պատմության մեջ։ Ինձ դժվար է հավատալ, որ որևէ մեկը կարող է ծանոթանալ այդ նշանավոր ժողովրդի պատմությանը առանց խորապես ցնցվելու նրա մեծ ողբերգությունից։ Առաջին աշխարհամարտը ոչ միայն հայ ժողովրդին բերեց ցեղասպանություն, այլև 100 հազարավոր հայ մազապուրծներ սփռվեցին աշխարհով մեկ, զրկված լինելով քաղաքացիության եւ աշխատանքի իրավունքից։ Այդ անմարտկային վիճակը չէր կարող վրիպել մեծ մարդասերի ուշադրությունից։
Նրա բազմաթիվ հարցապնդումներից հետո վերջապես Ազգերի լիգայի խորհուրդը ստիպված եղավ 1924 թվականի հունիսի 12-ի որոշմամբ հաստատել նաև հայ գաղթականներին ինքնության վկայականներ տալու Նանսենյան նախաձեռնությունը։ 320,000 հայ գաղթականներ ստացան Նանսենյան անձնագրեր։ Այդ միջոցառումը անհամեմատ բարելավեց նրանց սոցիալ-իրավական վիճակը օտար երկրներում, սակայն գաղթականության հարցի արմատական լուծում չհանդիսացավ։ Չնայած դրան, որ Նանսենը Լոզանի կոնֆերանսում հանդիպումներ էր ունեցել թուրք գործիչների հետ եւ առաջարկել ասիական Թուրքիայի շրջաններում մի մարզ տրամադրել, ուր կհավաքվեն ինչպես տարագրված հայերը, այնպես էլ Անատոլիայում մնացածները, որով կվերացվեն ապագա բախումները հայ եւ թուրք ժողովուրդների միջև։ Առաջարկությունն իհարկե մերժվել էր։ Իրականում հայ գաղթականներին խորհրդային Հայաստանում տեղավորելու առաջարկությունը եկել էր աշխատանքի միջազգային կազմակերպության եռանդուն տնօրեն Ալբերտ Թոմասից։ Նա ստեղծեց հետաքննության հանձնաժողով, որպեսզի 1925 թվականին այցելեն Հայաստան եւ խնդրեց Նանսենին ղեկավարել այն։ Նանսենը սկզբում տարիքի պատճառով մերժեց առաջարկությունը։ Այդ պահին նա 64 տարեկան էր եւ մտածում էր թոշակի անցնելու մասին։ Սակայն երբ Թոմասն ասաց, որ խորհրդային կառավարությունը գործ կունենա միայն նրա հետ, այլ ոչ թե Ազգերի լիգայի, Նանսենը ընդունեց առաջարկությունը։ Իտալական Շամիրամ շոքենավով Տրիեստից Ադրիատիկ ծովով ուղղություն վերցրինք դեպի հարավ։ Խաղաղ երեկո է։ Գնում ենք դեպի արևելք։ Ժամանակների հարաբհոփող ընթացքում մեծ տերությունների երկպարակտություններից ամենից շատ տուժած փոքր մի ժողովրդի ինչ որ բանով օգնելու գոյության իր պայքարում։ 2 օր անց մենք մտանք Բոսֆոր։ Ձախ կողմում մուգ կապույտ երկնքի ֆոնին բարձրանում էին Ստամբուլի մեծ մզկիթներն ու մինարեները, իսկ մեր առջև եւ աջ կողմի զարիթափին հունական ու հայկական Գալաթիա եւ Բերա թաղամասերն էին։ Ֆրանսիական նավը, որով պիտի շարունակեինք մեր ճանապարհորդությունը, մեկնելու էր հաջորդ օրը, ուստի որոշեցինք տեսնել Կոնստանտինոպոլիսը, ահա եւ Սուրբ Սոֆիայի տաճարը։ Ամրակոր ձվածև սրահի վերևում, որ այնքան կատարյալ ու միասնական է իր ձևի մեջ, թեթևորեն վեր է խոյանում հզոր գմբեթը, մարդկային ոգու հաղթանակը ծանր նյութի նկատմամբ։ Որքան մտածում եմ, այնքան հակվում եմ կարծելու, որ նրա հիմքում ընկած է հայկական եւ վրացական եկեղեցաշինությունը եւ իրավացի է Յոզեֆ Ստրժիգովսկին, որ Սոֆիայի տաճարի հիմնական մտահղացումը բխեցնում է Հայաստանից կամ Վրաստանից։ Հանրահայտ է, որ Լեոնարդո դա Վինչին եւ Դոնատո Բրամանտեն գմբեթաշինության մասին իրենց պատկերացումներով պարտական են հայերին, իսկ Սուրբ Սոֆիայի ճարտարապետ Անթեմիոսն իր հսկա կառույցի մտահղացումը վերցրել է նույն աղբյուրից։ Հունիսի 10-ին ֆրանսիական նավով Սև ծովով պետք է շարունակեինք ճանապարհը։ Հայերի մեծ պատգամավորության հրաժեշտի համար հիասքանչ մի ծաղկազամբյուղ էր նավ բերել։ Երախտագիտության ինչպիսի հուզիչ արտահայտություն այն դեպքում, երբ դա վաստակելու համար դեռ ոչինչ չես հասցրել անել։ Ահա եւ Բաթումը շրջապատված կանաչ բլուրներով, Անդրֆեդերացիայի Աջերստանի ներկայացուցիչները նախագահ Մեհմեդ Աբաշիձեի գլխավորությամբ ջերմորեն ողջունում են մեծապատիվ հյուրերին եւ կազմակերպում կառավարական ընդունելություն։ Դա կովկասյան հանրածանոթ հյուրասիրություն էր, որն առաջին անգամ ճաշակեցինք մենք։ Բաթումում եղած մի քանի ժամվա ընթացքում Նանսենը հասցնում է տեսնել Բաքու-Բաթումի նավթամուղը, որի կառուցումը ֆինանսավորել էր Ալեքսանդր Մանթաշյանցը։
1925 թվականի հունիսի 17-ին առավոտյան Նանսենի միսիային Լենինականի երկաթգծի կայարանում դիմավորեցին Հայաստանի կառավարության անդամները Ժողկոմ խորի նախագահի տեղակալ Արամայիս Երզնկյանի գլխավորությամբ, հետագայում Նանսենը պետք է գրեր։ Հայաստանի հողագործության ժողովրդական կոմիսար պարոն Երզնկյանը կառավարության անունից սիրով ողջունեց մեր գալուստը։ Նա բարձրահասակ, նիհար, վեհաշուկ արտաքինով մարդ էր, տիպիկ հայ, մտավորականի ուշագրավ կերպարանքով, վայելուչ տեսքով։ Մի Աբրահամ Լինկոլնի և շնորհալի մի Մեֆիստոֆելի միջինը։ Քաղաքից եկել էր նաև մի պատգամավորություն քաղաքապետի գլխավորությամբ։ Նա հրավիրեց մեզ որպես պատվավոր հյուրերի հաջորդ կիրակի ներկա լինելու ոռոգման մի նոր ջրանցքի բացմանը։ Մենք հրավերը հաճույքով ընդունեցինք, քանի որ այս ջրանցքի հանդիսավոր բացումը մեզ կտար սքանչելի պատեհություն ուսումնասիրելու ոռոգման նորագույն գործերը, որոնք օգտակար կլինեին հենց մեր ձեռնարկմանը։ Այնուհետև Նանսենի հուշատետրում մենք կարդում ենք տողեր, որից պարզ երևում է նրա բազմակողմանի իմացությունը հայ ժողովրդի պատմությունից ու մշակույթից։ Դեպի արևմուտք, գետի մյուս կողմում մի բլրագոտու տակ պարզ երևում էին ավերակներ։ Դրանք անի ավերակներն էին, 1000 ու մի եկեղեցիների քաղաքի, որը 11-րդ դարում Հայաստանի շքեղ մայրաքաղաքն է եղել։ Միջին դարերում Հայաստանի պատմության ամենափառավոր շրջանում անին եղել է հայ բագրատունյաց թագավորների նստավայրը։ Չնայած անընդհատ տեղի ունեցող պատերազմներին ընդդեմ գերազանց ուժերի, ընդդեմ մահմեդական արաբների, թուրքերի, թաթարների, քրդերի և մյուս կողմից քրիստոնյա բյուզանդացիների, այնուամենայնիվ բագրատունիներն այստեղ կարողացել էին իրենց շրջապատել զարմանալի շքեղությամբ։ Նրանք կառուցել էին եկեղեցիներ, պալատներ, վանքեր, ամրություններ, որոնք այժմ էլ վկայում են մշակույթի զարմանալիորեն բարձր չափանիշի մասին և հանդիսանում են ճարտարապետության պատմության մի որոշակի փուլի հետաքրքիր հուշահամալիր։ Շարժվելով քիչ ավելի հարավ դիտեցինք Սարդարապատի ընդարձակ հարթավայրը, որը հատկապես հետաքրքիր էր մեզ համար։ Ըստ առաջարկության այդ տարածությունը մշակելու էին գաղթականները և ոռոգվելու էր Ախուրյանի ջրով։ Գետի մյուս կողմում հարավ-արևելյան ուղղությամբ երևաց վիթխարի մի լեռ, ձյան շողշողացող սպիտակ գմբեթով, որը ծածկված էր սպիտակ ամպերով։ Սա Արարատն էր, այսուհետև մեր այցելած վայրերին իշխող տեսարանը։ Այս հրաբխային լեռը վեր է խոյանում մինչև 5156 մետր։ Կարծեք, թե Մոնբլանը ամբողջ բարձրությամբ վերցվել ու դրվել է այս բարձր տափաստանի վրա։ Ցերեկվա ժամը 1-ին հասանք Երևանի կայարան, որը սովորականի նման քաղաքից դուրս էր և բավականին հեռու։ Մեզ սրտագին ընդունեցին կառավարության ներկայացուցիչները և այլ մարդիկ։ Այնուհետև մեքենաներով գնացինք քաղաք։ Հայաստանի Ժողկոմ խորինկից գաղթականական և Ֆրիտյով Նանսենի հանձնախմբերի միացյալ առաջին նիստի արձանագրությունից Երևան 17 հունիսի 1925 թվական։ Ժողովրդական կոմիսարների խորհրդին կից գաղթականական հանձնաժողովի և միստր Նանսենի հանձնախմբի միացյալ նիստը հայտարարում են բացված։ Առաջարկում եմ օրակարգ նշանակել։ Մեր հանձնաժողովը ուզում է իմանալ, թե որոնք են այն հարցերը, որ հետաքրքրում են Նանսենի հանձնախմբին։ Ներկայվիճակով Հունաստանում կան 45,000 հայ գաղթականներ։ Նրանք Անատոլիայից, Արևելյան Թրակիայից և ուրիշ տեղերից այդտեղ հավաքված գաղթականներ են։ Հունաստանն այժմ ստիպված է 1.5 միլիոն ազգությամբ հույն գաղթականներ ընդունել և մտահոգված է տեղավորել նրանց։ Չափազանց ծանր է մի երկրի համար, որն ունի ընդամենը 5 միլիոն ազգաբնակչություն, տեղավորել 1.5 միլիոն գաղթականություն։ Դրա համար էլ հայ գաղթականներին այնտեղից անելու խնդրում առաջին հերթին մտահոգված է հույն կառավարությունը։ Բացի դրանից, Պոլսում ես ինքս տեղեկացա, որ այնտեղ կա 5000 գաղթականություն։ Գաղթականներ կան բավական թվով հյուսիսային Սիրիայում։ Նրանց թիվը մոտ 50,000-ի է հասնում։ Արդյոք եվրոպական կառավարություններից որևէ մեկը պաշտոնական հայտարարություն տվել է ծախսերը իր վրա վերցնելու մասին։
թե պետք է հուսալ միայն բարեգործական մարմինների վրա։ Բացի բարեգործական ընկերություններից հույս կա ստանալ օգնություն նաև կառավարություններից, բայց կառավարություններից ոչ մեկը պաշտոնապես չի հայտարարել այդ մասին։ Թույլ տվեք իմանալ, հանձնաժողովը միայն Սարդարապատի ոռոգման հարցի վրա պետք է կանգ առնի, թե ուրիշ հարցեր են շոշափվելու, որպեսզի կարգադրենք պատրաստել նյութեր։ Մենք եկել ենք, որպեսզի Հայաստանի կառավարության ներկայացուցիչների հետ միասին մշակենք մեկ գործնական ծրագիր՝ գաղթականությանը տեղավորելու։ Եթե բացի Սարդարապատը կան ուրիշ ավելի նպատակահարմար ծրագրեր, մենք պատրաստ ենք քննել ու ծանոթանալ։ Նիստը տևեց 2.5 ժամ։ Այդ ընթացքում Նանսենն ու հանձնախմբի մյուս անդամները հարց ու պատասխանի միջոցով մանրամասն կերպով ծանոթանում են Սարդարապատի ջրանցքի կառուցման մանրամասնություններին։ Մենք նորից օգտվում ենք Նանսենի գրառումներից։ Արևելյան ճշտապահության մասին մեր փորձից ելնելով, մենք չէինք սպասում, որ հաջորդ օրը վաղ առավոտյան մենք կտեսնենք մեզ սպասարկող ավտոմեքենաները, ուստի չէինք շտապում։ Մեծ էր իմ զարմանքը, երբ առավոտյան ժամը 5-ին պատշգամբից ներքև նայելիս տեսա 2 մեքենա, որ սպասում էին ներքևում հյուրանոցի մուտքի դիմաց։ Մենք արագ հագնվեցինք եւ ժամը 6-ից առաջ հայ ինժեներների հետ միասին 4 մեքենաներով դուրս եկանք քաղաքից։ Հարաքսին հասանք այնպիսի մի կետում, որտեղ երկաթե ժամանակակից մի կամուրջ հատում էր գետը, որը պատերազմից հետո եւ այժմ ծառայում էր որպես սահման Հայաստանի եւ Թուրքիայի միջև։ Գետը լայն էր, բայց ծանծաղ, եւ նրա թուղթ դեղնավուն ջուրը դանդաղորեն հոսում էր ցածր ափեր ունեցող հարթ հատակով։ Թուրքական կողմում մենք կարողանում էինք տեսնել երկար շարքերով ծառեր։ Այդ ցույց էր տալիս, որ այն կողմում հողը արգավանդ է։ Այնուհետև մեքենաները վարեցին հարավ-արևմտյան ուղղությամբ դեպի Սարդարապատի անապատը, որտեղ առայժմ ոռոգման ջուր չկա։ Այն իսկական անապատ է, խանձված, չոր, թխագույն ընդարձակ մի հարթավայր, որտեղ ոչինչ չի բուսնում բացի հատուկենտ ուխտափշից։ Սուր սեպերով մի կոշտ բույս, որին մոտենալն անգամ վտանգավոր է։ Այո, սա Նանսենի հանձնախմբի առաջին ուղևորությունն էր դեպի Սարդարապատի տափաստանը։ Նանսենին ուղեկցող հայ ինժեներները մի առանձին ոգևորությամբ պատմում են Սարդարապատի հերոսամարտից որոշ դրվագներ։ Նա տեղեկանում է, որ 1918 թվականի մայիսին թուրքական կանոնավոր զորախումբը եւ քուրդ ջարդարարները ներխուժել էին Սարդարապատ։ Օրհասական էր նաև Երևանի վիճակը։ Առաջին հանրապետության բանակը թեկուզ դեռ լիովին չկազմավորված աշխարհազորայինների եւ հոգեվորականների հետ միասին ոտքի ելան մահվան ու կյանքի կռվի։ Գեներալ Սիլիկյանի, գնդապետ Դանիել Բեկ Փիրումյանի, գեներալ Նազարբեկյանի եւ էլի 100 հազարավոր նվիրյալների ջանքերով թուրքական խուժանը մեծ կորուստներ կրելով նահանջել էր, իր հետևից թողնելով ավերակ գյուղեր ու բնակավայրեր։ Նորից Նանսենի գրառումներից։ Ողբալի է տեսնել այս ամբողջ հին ու նոր ավերմունքը։ Պատերազմ, երբեք վերջ չունեցող պատերազմ։ Ձորի եզրից, որտեղ կանգնած էինք, մենք տեսնում էինք կանաչ արգավանդ դաշտեր, ինչպես եւ մի քանի գյուղեր գետի մյուս կողմում, բայց պետք է որ այնտեղ շատ մարդիկ չլինեին, քանի որ այնտեղի հայ բնակիչները փախել էին։ Այդ օրը հյուրերը լինում են նաև Բամբակաշատ գյուղում, որտեղ բնակիչները նրանց դիմավորում են աղու հացով, կաթով ու պտուղներով։ Երևան վերադարձի ճանապարհին Նանսենի հանձնախմբի անդամները շատ բան էին հասկացել։ Ապրելով ու գործելով Եվրոպայում, նրանք իրենց մեջ կրում էին եվրոպական արժեքներ բառիս ամենալայն նշանակությամբ։ Նրանք դեռ շատ բան չէին տեսել Հայաստանում, սակայն առաջին օրվա տեսածն էլ բավական էր հասկանալ, որ այս ժողովուրդը իսկապես ապրելու, արարելու մեծ իրավունք ունի այս հողագնդի վրա, միայն թե նրան ժամանակ ու հնարավորություն տար աշխատելու, ստեղծագործելու, օրինակ ես կզարմացնի իր գեղեցիկ ու բարի գործերով։ Նորից դիմենք Նանսենի օրագրի գրառումներին։ Էջմիածնից Երևան տանող ճանապարհով մի քիչ գնալուց հետո գլխավոր ճանապարհից շուռ եկանք դեպի հարավ, որտեղ վանահայր Խաչիկ Դադյանի, եպիսկոպոս Մեսրոպ Տեր Մովսիսյանի եւ Թորոս Թորոմանյանի ղեկավարությամբ կարևոր պեղումներ ու հետազոտություններ էին կատարվել, եւ որտեղ էլ նրանք գտել էին պատմական Հայաստանի Զվարթնոց եկեղեցու ավերակները։
Այնտեղ մենք տեսանք մեծ շենքերի հիմքերն ու մնացորդները, բոլոր կողմերում շարված խոյակներ, ռելիեֆներ, որ մի ժամանակ զարդարել են կամարներն ու սյուները, քանդակված լավայի, տուֆի եւ մի քանիսն էլ բազալտի քարերի վրա։ Ֆրիտյոֆ Նանսենը հետազոտողի հմտությամբ մանրամասնորեն նկարագրում է Զվարթնոց տաճարի պատմությունը սկսած կառուցելու մտահղացումից ավարտած նրա կործանումով։ Իսկապես մեծ հետազոտող էր Նանսենը։ Նրա աչքից չէր վրիպում ոչ մի բան, ընդհակառակը բաներ, որ հայերիս համար մեր պատմությունից արդեն սովորական անցքեր են դարձել, Նանսենը դրանց նույնպես մեծ արժեք եւ նշանակություն է տալիս։ Այս ավերակները ցույց են տալիս, որ հին հայ կառուցողները դեռ նույնիսկ 7-րդ դարում, երբ կառուցվում էր այս եկեղեցին, ունեցել են մեծ հմտություն իրենց պատերի համար բետոնատիպ շաղախ պատրաստելու գործում։ Երբ մտքով պատկերացնում ենք ամբողջ շինությունը, ապա դժվար չի երևակայել, թե ինչպիսի փառահեղ շենք է եղել այն։ Մարդու հարգանքը Հայաստանի հին մշակույթի նկատմամբ ել ավելի է մեծանում, երբ տեսնում է այն կատարելիությունը, որին նրանք հասցրել էին իրենց ճարտարապետությունը 7-րդ դարում, երբ քրիստոնեական ճարտարապետությունը դեռ իր օժանում էր։ Շատ սիրով ու մանրամասն է գրել Նանսենը Զվարթնոցի մասին, այնքան գեղեցիկ ու տպավորիչ, որ կարելի է այն կոչել Զվարթնոցի պատմության փոքրիկ հանրագիտարան։ 1925 թվականի հունիսի 19-ին տեղի ունեցավ Հայաստանի Ժողկոմ խորին կից գաղթականական եւ Նանսենյան հանձնախմբի երկրորդ միացյալ նիստը, որտեղ ծանոթանում են հայ մասնագետների կազմած մի շարք նախագծերին, որոնք վերաբերում էին ոռոգման օբյեկտներին։ Նիստից հետո հյուրերը ծանոթացան Երևանի մի քանի տեսարժան վայրերին, եղան Հայաստանի պատմության թանգարանում։ Դիմենք նորից Նանսենի գրառումներին։ Նույն օրը գնացինք տեսնելու համալսարանը։ Դա մի վեհաշուկ շենք է կանգնած գեղեցիկ պարտեզների մեջ, գլխավոր փողոցի վերին ծայրի մոտ։ Մեզ ընդունեցին ռեկտորը եւ բոլոր պրոֆեսորները։ Ինձ քիչ զարմանք չպատճառեց մի պրոֆեսոր, որն ինձ ողջունեց նորվեգերեն լեզվով։ Նա եղել էր Նորվեգիայում։ Այս պրոֆեսորը անչափ հաճելի մի մարդ դոկտոր Բեդելյանն էր, որը սովորել էր Կոպենհագենում։ Պրոֆեսորներից մի քանիսը ի պատիվ մեզ գերմաներեն ու անգլերեն լեզուներով ճառեր արտասանեցին, իսկ ռեկտորը տեղեկացրեց ինձ, որ ես ընտրվել եմ որպես համալսարանի պատվավոր դոկտոր։ Կեսօրից հետո ես դուրս եկա մի պտույտ կատարելու քաղաքում։ Ճանապարհս բռնեցի դեպի Երևանի հին բերդը, որը թառել էր Հրազդանի կիրճի վրա։ Ռուսները Պասկևիչի ղեկավարությամբ 1827 թվականին այն գրավել էին պարսկական Սարդար խանից։ Ռուսական հրետանու ռմբակոծությունը սոսկալի ավերածություններ էր արել այստեղ։ Ես քայլերս շարունակեցի դեպի բերդի պատերից ներս եւ եզրին դեմ առա պարսկական մի մսկիթի ավերակների, հաղճապակե խճանկարով, գեղեցիկ կապույտ կանաչ գմբեթով։ Որքան դուրեկան է Երևանում այս պայծառ գույներով ճարտարապետությունը այսպիսի շրջապատում։ Այդ օրը Նանսենը շատ հետաքրքիր է անցկացրել Երևանում, շփվել մարդկանց հետ, մինչև անգամ զբոսանքի վերջում մի գեղեցիկ կարգ է կանգնել նրա մոտ։ Մի մարդ, որն ըստ երևույթին պաշտոնական անձնավորություն է եղել, Նանսենին անհասկանալի լեզվով հրավիրել է կարգ նստել։ Երկուսով կարգ նստեցինք, եւ նրա ոգևորված ձիերը շուտով մեզ հասցրին հյուրանոց։ Ճանապարհին մենք կարողացածին չափ զբաղեցնում էինք միմյանց ամենաշնորհալի ձևերով ու փոխադարձ ճպիտներով։ Հյուրանոցի առջև ես դուրս եկա եւ որպես շնորհակալության արտահայտություն ջերմորեն թոթովեցի նրա ձեռքը, վերջնականապես չըմբռնելով, թե ով էր նա։ 20 հունիսի 1925 թվական Նանսենի հանձնախումբը շարունակում է ուսումնասիրել Սարդարապատի դաշտը։ Մոտենում են Արաքս գետին եւ քննարկում ջրանցք կառուցելու հնարավոր տարբերակները։ Երեկոյան նրանք գալիս են կայարան, որպեսզի գնացքով մեկնեն Լենինական։ Հունիսի 21-ին Նանսենը Գյումրիում է։ Նա հրավիրված էր մասնակցելու շիրկանալի բացման արարողությանը։ Մի ջրանցք, որով ոռոգվելու էր 8000 հեկտար չոր հող։ Այստեղ նա իր ելույթում մասնավորապես ասել է. Ափսոսում եմ, որ չգիտեմ հայերեն, որպեսզի արտահայտեմ ինձ համակած ուրախության զգացումը։
Ես տեսնում եմ, թե ինչպես է հայ ժողովուրդը հաղթահարում իր ծաղկման ճանապարհի վրա եղած դժվարությունները։ Բոլորը ցնծում էին, դրանց մեջ նաև Նանսենը, որը միաժամանակ հաճախակի չխկացնում էր իր կոդակ ապարատը։ Ավելին, երբ ջուրը հոսեց ջրանցքով, Նանսենը ոգևորված ջուրը նետեց իր լայնեզր գլխարկը, իսկ երեկոյան հանդիսավոր նիստի ժամանակ Նանսենն ասել է. Մեր տեսածներից համոզվել ենք, որ եթե վերջապես այս ընդունակ ու նպատակասլաչ ժողովուրդը խաղաղություն ունենա, ապա նա կստեղծի հայրենական նոր օջախներ հազարավոր ու հազարավոր բախտավոր ընտանիքների համար։ Ամբողջ քաղաքակիրթ աշխարհի համակրանքն է վայելում Հայաստանի ձեռներեցությունը ստեղծելու մի ազգային օջախ ապրելավայր։ Եթե ոչ բոլոր հայերի համար, ապա այնպիսի օջախ, որին հեռվում գտնվող ամեն մի հայ համարեր իր իսկական հայրենիքը։ Հունիսի 22-ին եւ 23-ին Նանսենը այցելում է ամերիկյան որբանոցներն ու արհեստանոցները, ուր սովորում եւ աշխատում էին 11,000 որբեր։ Մարդկային միտքն ու հոգին երևի թե անզոր են պատկերացնելու այն ապրումները, որ ունեցել է Նանսենը, երբ Լենինականի որբանություն էր։ Ահա նա պատկերված լուսանկարում հույսի սպիտակ շողի նման է նա ապուրամանների կողքերով շարված երեխաների մեջ։ Ով գիտի ինչպիսի ծանրություն էր զգում իր առաջ թեքված ուսերի վրա նա այդ պահին։ Ով գիտի ժպիտը դեմքի վրա հազիվ պահելու հետ որքան արդյունք էր հոսում նրա աչքերից դեպի ներս, որպեսզի հետո իբրև զայրույթ հորդի մեծ տերությունների ներկայացուցիչների առջև։ Վերադառնալով Եվրոպա, գրեց, որ ինքը Հայաստանում տեսավ աշխարհում որբ երեխաների ամենամեծ հավաքը, եւ իր այցի երջանիկ պահերից մեկն էր նստել փրկված հայ երեխաների հետ ու միասին ճաշակել որբական սնունդը, ապուրն ու հացը։ Որբանոցի սաներից մեկը հետագայում ճանաչված գրող Խաչիկ Դաշտենցը գրում է. Ո մեծագույն այր Ֆրիտյոֆ Նանսեն, քեզ եմ վերհիշում կարոտով մի պահ, հոյակապ շքեղ մեծ նորվեգացի, ինձ էլ վիճակվեց քեզ տեսնել մի օր, որբական կյանքիս դառնա հուշ շեմքին, դու վերջին անգամ եկար մեզ այցի ու մեռար երկրիս արևը դեմքիդ։ Հունիսի 24-ին Նանսենի հանձնախմբի անդամները եղան Լորիում, ջերմ հանդիպում ունեցան Ստեփանավանի երկրագործական դպրոցի սաների հետ, մտան Ղարաքիլիսա եւ ապա մեկնեցին Գեղատեսիլ Դիլիջան, այցելեցին այստեղի հանրապետական առողջարանը։ Մյուս օրը հյուրերը հասնում են Սևան, որի յուրահատուկ գեղեցկությամբ հմայվում է Նանսենը։ Լճի ափով շարժվեցին հարավային ուղությամբ եւ շուտով տեսանք Սևանի փոքրիկ սուրբ կղզին, որը ափից հեռու չէ։ Կղզու վրա կա երկհարգված մի վանք, որն ունի թանգարան եւ գրադարան, որտեղ պահվում են բազմաթիվ հին ձեռագրեր։ Լիճը լի է ձկներով։ Նրա փառահեղ մեծ կարմրախայթը հռչակված է ամբողջ Հայաստանում որպես յուրահատուկ համ ունեցող։ Հունիսի 26 Նանսենյան հանձնախմբի նոր հանդիպում Ասկանազ Մռավյանի մոտ։ Նորից քննարկվում է Սարդարապատի ամայի հողերի հարցը։ Կառավարությունը եւ նոր կոմիտեն անկասկած կնախընտրեին, որ մենք ընդունեինք Սարդարապատի մեծ պլանը։ Երևանի երկու կողմերում էլ կային չմշակված ընդարձակ լանջեր, այսպես կոչված հյուսիս-արևմտյան ղռերի եւ հարավ-արևմտյան ղռերի գոտիները, որոնց ոռոգելու ջուրը կարելի էր բերել Հրազդան գետից։ Եվ երկրորդ, կային ճահճային հողեր, որ մենք արդեն տեսել էինք Արաքսի մոտ։ Դրանք, ինչպես արդեն ասել ենք, կարելի էր չորացնել ու մշակել։ Այս առաջարկությունները ոգևորիչ էին։ Հունիսի 27-ին Նանսենի հանձնախումբը հայ մասնագետների ուղեկցությամբ մեկնեց շրջագայության։ Նրանք եղան Քանաքեռում, Գարտնիում, Դվինում, Զանգվի ափերին, Ղռերում եւ Սև ջրի շրջանում։ Ոչ մի օր, ոչ մի ժամ Նանսենի հանձնախումբը պարապ չի լինում։ Հունիսի 28-ը չնայած կիրակի օր էր, նրանք գնում են Զանգիբասարի ճահճուտները ուսումնասիրելու։ Մեր տեսած ամեն ինչից ստացած տպավորությունն այն էր, որ այս ծրագրերը առողջ էին եւ կարող էին գլուխ բերվել առանց մեծ դժվարության ու չափավոր ծախսերով։ Մեր հետազոտությունների արդյունքից միանգամայն գոհ ճանապարհ ընկանք դեպի Երևան։
ճանապարհին կանգ առանք Էջմիածնում։ Նանսենի կողմից Էջմիածնի մայր տաճարի մանրամասն նկարագրությունը ստիպում է յուրաքանչյուր ընթերցողի մոտովի տեղափոխվել այն ժամանակները, երբ հայ ժողովուրդը հալածված ու հուսախապ ամեն անգամ աղոթել է այս սուրբ վայրում։ Եկեղեցին հայ ժողովրդի պատմությունն է, որը դարերի ընթացքում եղել է հենասյուն։ Դժվարին պայմաններում անգամ զարգացել է հոգևոր կյանքը։ Մայր տաճարում հոգևորականների հետ ունեցած զրույցից հետո Նանսենը հասկանում է եկեղեցու մեծ դերն ու նշանակությունը հայոց կյանքում։ Եկեղեցում Նանսենը հիանում է հայկական հին ձեռագրերով և Թորոս Ռոսլինի աշխատանքներով։ Հետագայում նա գրել է. «Պետք է հիշել, որ Հայաստանն առաջին երկիրն է, ուր քրիստոնեությունն ընդունվեց որպես պետական կրոն։ Այն ժամանակ չկար քրիստոնեական եկեղեցաշինության ձևերի փոխարման հնարավորություն, հայերը մաքարելով աստիճանաբար ստեղծեցին իրենց սեփական ոճը։ Հյուրերը լի վառ տպավորություններով վերադառնում են Երևան և շարունակում իրենց գործունեությունը։ Հունիսի 29-ին Նանսենի հանձնախմբի անդամները հանդիպում են Հողժողկոմ, Երզնկյանի և այլ գործիչների հետ և ներկայացնում իրենց առաջարկները կազմելու Ղրերի, Սև ջրի և Զանգիբասարի հողերի ոռոգման ծրագիրը։ Հունիսի 30-ին հյուրերը այցելում են Երևանի հիդրոէլեկտրակայանի շինհրապարակ, որը եզակի կառույց էր և թողնում է մեծ տպավորություն։ Վերադարձին նրանք լինում են Արարատ գինոգործարանում և գոհունակությամբ համտես անում հայոց խմիչքները։ 1925 թվականի հուլիսի 1-ին տեղի է ունենում Հայաստանի Ժողկոմ խորին կից գաղթականական և Նանսենյան հանձնախմբի երրորդ նիստը։ Ցանկալի է իմանալ, թե հանձնաժողովը վերջնականապես որ ծրագրի իրագործման վրա է կանգնում։ Սարդարապատի դաշտի ոռոգման ծրագիրը մեզ առաջարկած ծրագրերից ամենամեծը, թանկարժեքը և ուստի դժվար իրագործելին է։ Այդ պատճառով էլ ես դժվարանում եմ սկսել մեր գործը արտասահմանում այդ ծրագրից։ Մենք նպատակահարմար ենք գտնում սկսել Աբու Հայաթի, Սև ջրի և Զանգիբասարի հողերի յուրացումից, ընդամենը 33,000 դեսյատին, որտեղ կարելի է տեղավորել 25-30 հազար գաղթականներ։ Դրանով մենք լուծած կլինենք արտասահմանում գտնվող հայ գաղթականների ամենասուր կարիքները։ Վերջում ես հույս եմ փայփայում, որ ձեր գաղթական եղբայրները շուտով կմիանան ձեզ։ Շնորհակալություն Հայաստանի կառավարությանը։ Ընդունեցեք շնորհակալություն նաև հայ ժողովրդի ու այն գաղթականների կողմից, որոնց համար դուք այնքան ջանք եք թափում։ Ես հավատացած եմ, որ դոկտոր Նանսենը հյուսիսային ժողովուրդների հատուկ համառությամբ կհաղթարի այն բոլոր դժվարությունները, որ այդ գործում կառաջանան։ 1925 թվականի հուլիսի 2-ի երեկոյան խիստ բազմամարդ էր Երևանի երկաթուղային կայարանը։ Նրանք եկել էին բարի ճանապարհ մաղթելու մեծ հումանիստին և հայ ժողովրդի լավագույն բարեկամին։ Մարդկանց ծովածքերի լույսի տակ դանդաղորեն շարժվում է գնացքը։ Մեր ետևում անհետանում էին Երևանը, Զանգվի հովիտը, գեղեցիկ այգիները։ Հարավում անամպ կանգնած էր Արարատը իր ամբողջ վեհությամբ։ Նրա լայն ձյունապատ գագաթը շողշողում էր մայր մտնող արևի լույսի տակ։ Որքան պատերազմներ ու պայքար, ինչպիսի չարագուշակ տանջանքներ, տառապանքներ ու թշվառություն, և այսքան հազվադեպ հաղթանակ։ Բայց աշխարհի որևէ մասում կա մի ժողովուրդ, որն այնպես տառապած լինի, ինչպես այս ժողովուրդը, որին լքել ու դավաճանել են այն մարդիկ, որոնք հանուն սուրբ արդարության այս ժողովրդին թանկագին ու պարտավորված խոստումներ են տվել։ Քաղաքագետներ և դիվանագետներ, ժամանակը չէ, որ վերջ տաք անպագորգոր բառերի հեղեղին, քանի դեռ մարդկությունը չի կտրել հավատի իր վերջին թելիկը, և ազգերի պատմության մեջ դեռ կա մի բան, որ սրբություն է կոչվում, խեղճ մոլորյալ մահկանացու, որտեղ է արդարությունը։ Հայաստանում Նանսենի միսիայի բարեհաջող ավարտից հետո սկսվեց նրա Գողգոթան ազգերի լիգայում։ Այստեղ Հայաստանի և հայ գաղթականության հարցերի վերաբերյալ ընդգծված կերպով իրար էին բախվում երկու հակադիր տեսակետները։
Նանսենյան պարզ մարդասիրական եւ ճշմարիտ եւ ազգերի լիգայի ու նրա անդամ պետությունների ու նրանց գործակիցների շահադիտական, քաղաքական եւ վերջապես անմարդկային տեսակետները։ Նրա զեկուցագրում հստակ ընդգծված էր այն միտքը, որ հայկական հանրապետությունը պետք է դիտել որպես գոյություն ունեցող միակ օջախը, ուր ցրված հայերը կարող են հավաքվել։ Սակայն ազգերի լիգան քողարկելով իր քաղաքական նկատառումները ամեն կերպ ձգձգում էր այդ հարցի լուծումը։ Դեռ 1922 թվականին, երբ Նանսենին շնորհվել էր խաղաղության Նոբելյան մրցանակ, իր ելույթում նա ասել էր. Մենք քայլում ենք բարբարոսության ճանապարհով։ Հասել ենք արդեն նրան, որ միանգամայն հանգստությամբ կարող ենք խոսել ողջ ժողովուրդների կործանման մասին։ Փրկության միջոց գտնելը հեշտ չէ, բայց ազգերի լիգան հուսադրում է մեզ։ Եթե դա էլ կեղծ լինի, ուրեմն ամեն ինչ կորած է։ Ազգերի լիգայում Հայաստանին օգնելու Նանսենի ներկայացրած առաջարկությունների փաթեթը շրջում էր հանձնաժողովից հանձնաժողով, անցնում էին օրեր, շաբաթներ, ամիսներ, արվում էին բազմաթիվ առաջարկներ, տրվում էին բազմաթիվ խոստումներ, սակայն այդ բոլորը միայն թղթի վրա։ Նորից ու նորից քննարկումներ հանձնաժողովներում։ Իր հակահայկական վերաբերմունքով առանձնապես աչքի էր ընկնում անգլիական կողմը, սակայն Անգլիան մենակ չէր իր տեսակետների, այն է ոչ հայանպաստ դիրքորոշումների մեջ։ Քանի գնում պարզ էր դառնում, որ ազգերի լիգայի ամբողջ կազմն էր որդեգրել խորհրդային Հայաստանի նկատմամբ իր ոչ բարյացակամ վերաբերմունքը։ Երբ Նանսենը վերջնականապես համոզվեց, որ ազգերի լիգան մեծ տերությունների կամոք ձախողում է իր տարիների փայփայած ծրագրի իրականացումը, 1927 թվականի սեպտեմբերի 24-ին լիգայի ասամբլեայում ցասումնալից ելույթ ունեցավ եւ ներկայացնելով այդ պետությունների կողմից իրենց երբեմնի դաշնակցին հայ ժողովրդին տված խոստումները հայտարարեց. Այս ամբիոնից ես կոչ եմ անում ազգերի լիգայի բոլոր անդամներին, Եվրոպայի ու ամբողջ աշխարհի ժողովուրդներին, ոտքի ելնել փրկելու Եվրոպայի պատիվը, որն այնքան ժամանակ կմնա արատավորված, քանի դեռ անկատար կմնան խոստումները։ 1925-ից 27 թվականներին Նանսենը ահռելի աշխատանք տարավ ազգերի լիգայում հայ գաղթականության համար 5 միլիոն ռուբլին ստանալու համար, սակայն ապարդյուն։ Հիասթափված ազգերի լիգայի գործելակերպից, որը ըստ էության վերածվել էր արևմտյան մեծ տերությունների քաղաքական խաղերի իրականացման գործիքի, մեծ մարդասերը հրաժարվեց նրա աշխատանքներին մասնակցելուց։ Նա հատուկ հաստատակամությամբ ու եռանդով ձգտեց այլ ճանապարհներով հաղթահարել ու գտնել գաղթականությանը խորհրդային Հայաստան փոխադրելու եւ տեղավորելու համար անհրաժեշտ ֆինանսական միջոցները։ Իսկ ամենավերջին միջոցը ըստ երևույթին նրա լայնեզր գլխարկն էր, որը կծառայեր հայ որբերի համար դրամ հավաքելուն, եւ նա դրան էլ գնաց։ 66 տարեկան մարդը երկար ճանապարհորդություն է կատարում Եվրոպայի եւ Ամերիկայի քաղաքներում, անց է կացնում մասնավոր հանգանակություններ հայ գաղթականների օգտին, ինքը հանդես գալիս բազմաթիվ դասախոսություններով։ Հավաքված գումարով կազմակերպում է 7000 հոգու հայրենադարձություն։ Ամերիկայում Նանսենը մոտիկից է շփվում հայկական գաղթուջախների հետ։ 1929 թվականի ապրիլի 5-ին Նանսենը հատուկ պատգամով դիմեց ամերիկահայերին։ Այնտեղ նա ընդգծում է, որ իր գործունեությունը լայն աջակցություն է գտել սփյուռքահայության մեջ եւ մասնավորապես հայկական բարեգործական ընդհանուր միության եւ նրա նախագահ Պողոս Նուբարի կողմից։ Պողոս Նուբարը Նանսենին գրած մի նամակում նշում է. Մեծ հանգանակությունը, որ ընդհանուր միության ամերիկյան բաժանմունքը բացել է, մինիմում $350,000 եւ հավանաբար $500,000 հաշված նաեւ Եվրոպայի հանգանակությունները որոշակի նպատակի համար է եւ առաջին հերթին նպաստել ձեր նախագծի իրականացմանը Հայաստանում, այնտեղ ստեղծել մի մեծ գյուղ գաղթականների հնարավորին չափ մեծ խումբ տեղավորելու համար։ Խոսքը Նուբարաշենի մասին է, որի կառուցման համար ինքը Պողոս Նուբարը նվիրաբերեց $100,000։
Նանսենի Հայաստան գալուց ուղիղ 3 տարի անց 1928 թվականի հունիսին մեծ հումանիստը իր համաչափ հաստատուն եւ գեղեցիկ ձեռագրով հեղինակային մակագրություն է գրում իր հեղինակած «Խաբված ժողովուրդ» գրքի վրա եւ ուղարկում Երևանի պետական համալսարանի հասցեով։ Այսօր այդ նույն Երևանի պետական համալսարանի հրատարակությամբ մեր սեղանին է գրքի հայերեն թարգմանությունը Էվելինա Մակարյանի թարգմանությամբ։ Գիրքն ավարտվում է հետևյալ խոսքերով. «Կարեկցում եմ հայ ժողովրդին, որ խճճվեց եվրոպական քաղաքականության մեջ։ Նրա համար ավելի լավ կլիներ, եթե իր անունը երբևէ հնչած չլիներ եվրոպացի որևէ քաղաքագետի բերանից։ Սակայն հայ ժողովուրդը բնավ չի կորցնում հույսը, նա համառ, անխոնջ աշխատում է եւ սպասում, շարունակ սպասում, նա սպասում է մինչև օրս»։ «1930 թվականի մայիսի 13-ին դադարեց բաբախել աշխարհի տարապյալների վշտով ծանրաբեռնված Նանսենի ջերմ սիրտը։ Հայ ժողովուրդը ոչ թե սգակից, այլ սգակիր էր, այն համարելով իր սեփական վիշտը։ Նանսենի մահվան կապակցությամբ գերմանական ամսագրերից մեկում կարդում ենք. «Եթե Նանսենին ծնեց Նորվեգիան, նրան կորցրեց աշխարհը»։ Մեծ մարդասերի ավագ դուստր Լիվ Հեոյեր Նանսենը իր գիրք հորս մասին փառահեղ աշխատության մեջ հատուկ գլուխ նվիրեց հայ ժողովրդի պատմությանը։ Նա գրում էր. «Հայրս մեռավ հայ բառը շուրթերին։ Դուք հայերդ եղել եք հորս սրտի զավակները, ինչպես ասում են մեզ մոտ, ձեր սքանչելի երկիրը հիացրել է նրան մինչև կյանքի վերջը, առաջ բերել սեր ու կարեկցանք։ Ցանկացած մարդ, որ սիրտ ունի եւ ընդունակ է մտածելու, նույնը կաներ։ Լավագույն հուշարձանը հորս հայերի հավերժական շնորհակալությունն ու սերն է նրա նկատմամբ։ Հազար անգամ իրավացի է Լիվ Նանսեն Հեոյերը, քանզի իր արդարությամբ մաքրագործված այդ վեհ եվրոպացին իր հետ աստղային հավիտենություն տարավ մարդու ցավը, քանի որ այսօր էլ մոլորակը երբեմն տնքում է այդ ցավից։ Արդարության իր աստղից ճառագող լույսերի մեջ նա կենտրոնացնելու տարավ մուխը մարած տների, վիզը ծուր որփուկների հիշատակը եւ մնաց իբրև մարդկային արժանապատվության համար մոլորակի վրա բարձրացված դրոշին վետվետող արևի ճառագայթ»։ «100 տարի անց Ֆրիդյոֆ Նանսենի ոտնահետքերով»։ Մենք մոտենում ենք Ալեքսանդրապոլին, հին Գյումրիին, այժմ Լենինական է կոչվում։ Չէր զգացվում, որ մեծ քաղաքի ենք մոտենում։ Շարունակ ընթանալով դեպի հարավ, մեր առաջ փռվեց Սարդարապատի ընդարձակ անապատը։ Այստեղ պետք է փախստականներ տեղափոխենք։ Գետի մյուս կողմում դեպի հարավ արևելք է ձգվում մի հսկայական լեռնազանգված ամպերի մեջ կորած ձյունե սպիտակ փայլուն գագաթով։ Դա Արարատն է։ Մոտենում ենք Երևանին։ Երկաթգծի երկու կողմերում նույն չոր անապատն է, որ անշուշտ կարելի է մշակել, եթե ջուր հասցվի այստեղ։ Ցերեկվա ժամը 1-ին մտանք կայարան, ինչպես որ ընդունված էր ամենուր։ Այն գտնվում էր քաղաքից դուրս։
Կենտրոնական փողոցի վերջում մի գեղեցիկ այգու մեջ գտնվում էր համալսարան, իսկ դրանից մի քիչ վեր մի այլ մեծ այգու մեջ հիվանդանոցը։ Այստեղ հանկարծակի վերջանում են քաղաքն ու այգիները, իսկ ճանապարհը մեր ժայռի միջով մեծ դժվարությամբ բարձրանում է դեպի քաղաքից դուրս։ Այս ճանապարհը տանում է մինչև Թիֆլիս։ Մենք նորից անցնում ենք մշակված դաշտերի մոտով։ Դուրս գալով բարկարևից խանձված անապատից հայտնվեցինք մի բնակավայրի, դա Մոլլա Բայազեդն էր։ Կանգ առանք մի խրճիթի մոտ, որի բակում տանիքից կախված էր դարչնագույն կավից պատրաստված մի տարօրինակ տակառ։ Տանտիկինը ցույց տվեց, թե ինչպես են դրանով կարագ հարում։ Ահա եկավ կիրակին 21 հունիսի, Շիրակի ջրանցքի բացման նշանավոր օրը։ Այստեղ գտա կապիտան Քվիսլինգին և Երզնկյանին։ Այստեղ էր նաև Վրաստանի Հանրապետության նախագահը։ Սարալանջով ցած իջնելով նորից անցանք Կախովի կամրջով և ուղղվեցինք դեպի բարձր փայտամասով հրետորական բեմը։ Ժողովրդի հոծ բազմություն էր հավաքված, թվում էր փոքրիկ մրջյուններ են սողում ու վխտում զառիթափ Սարալանջի ստորոտների մեծ քարերի արանքում։ Երբեմն աչքի էր ընկնում մի քուրդ կամ թաթար մուգ դեմքով և իր անխուսափելի գառան մորթուց գլխարկով։ Ըստ հայտագրի ջուրը թունել էր բաց թողնվելու ժամը 12-ին։ Սա մի քիչ շատ էր արևի տակ կանգնած սպասելու համար։ Վերջապես ամբարտակում և թունելում իջեցվեցին ջրարգելակի թևերը։ Ամբարտակից վեր գոյացավ մի մեծ լիճ, որը շարունակում էր բարձրանալ։ Ես և իմ բարեկամ պարոն Երզնկյանը և մյուս հեղինակավոր մարդկանց հետ պտտեցինք թափանիվը հավաքվածների ծափողջյունների ներքո։ Հուզիչ էր, երբ տունդարձի ճանապարհին ժողովրդին տեսանք այնպիսի տոնական տրամադրության մեջ, տղամարդկանց մի մեծ խումբ հավաքվել էր պարկապզուկով ու թմբուկով երկու երաժշտի շուրջ, մարդիկ պարում էին շուրջպարով իրար ձեռք բռնած։ Վերադարձանք քաղաք, մեզ հրավիրեցին ռեստորան, մենք իջանք զով մաքուր հրաշալի մի նկուղ, ուր ճաշը, գինին ու երաժշտությունը գերազանց էին։ Առավոտ պարոն Բիչի ուղեկցությամբ մեքենաներով մեկնեցինք հյուսիսային համայնք, ուր մեզ ջերմորեն դիմավորեցին տոնական հագնված 4000 աղջիկներ։ Հաճելի էր տեսնել այդ ուրախ ու ճառագող դեմքերը։ Այնուհետև շենքի առաջ ընդարձակ հրապարակում տեղի ունեցավ տարբեր մրցախաղերի մեծ ցուցադրում։ Հաջորդ օրը կեսօրից առաջ այցելեցինք Մերձարևելյան նպաստամապույցի 3-րդ բաժանմունքը, Պոլիգոնի համայնք, ուր պատասպարված էին 3500 տղա և 1500 աղջիկ։ Այստեղ կար նաև մանկապարտեզ փոքրիկների համար։ Արփաչայ գետի ընդարձակ ափին տեղավորված էր
Մերձարևելյան նպաստամատույցի ամառային ճամբարը, ուր տղաները խումբ հանգստանում էին մի քանի շաբաթ, այստեղ նրանք ապրում էին վրաններում։ Այս երկու օրում մենք այցելեցինք Լենինականի մոտ տեղավորված Մերձարևելյան նպաստամատույցի հաստատությունների տարբեր մասնաճյուղեր, տեսնել 13,000 որբ երեխա պատ սպառող այդ տները և դպրոցները։ Լենինականից դուրս եկանք գլխավոր խճուղուց և մեկ այլ ճանապարհով ուղղվեցինք դեպի Բզովդալի լեռնաշղթան։ Ճանապարհը կտրուկ գալարներով ցածր իջնում։ Ռուսներով բնակեցված մի գյուղում կար փայտաշեն եկեղեցի, որն իր ձեղնահարկի սրածայր տանիքներով նման էր նորվեգական ստավկիրքներին։ Կիրճի մյուս կողմի հարթության վրա, ուր գետը մի մեծ պտույտ էր անում, գտնվում են Լորի հին քաղաքի ու բերդի ավերակները։ Քաղաքի դիրքը շատ նման էր Անիին և պետք է, որ միջնապատում անառիկ եղած լիներ։ Մեր ժամանումը Ստեփանավանի երկրագործական դպրոց անակնկալ էր։ Այստեղ փորձեր էին արվում երեքնուկի, հացահատիկի, խոտաբույսերի հետ կատարվող աշխատանքներ։ Մենք շարունակեցինք ճանապարհը, այն մեծ տարավ գեղեցիկ կանաչ զբոսայգու միջով, շենքերը ավելի զվարթադեմ էին, քաղաքը կոչվում էր Դիլիջան, Հայաստանի մեծ քաղաքներից մեկը։ Քաղաքի գլխավոր բժիշկը սիրով մեզ առաջնորդեց առողջարան, հուզիչ էր տեսնել այդքան թոքախտավորների, հատկապես հիվանդության վերջին փուլում։ Դիլիջանը գեղեցիկ բնակավայր էր, տները թաղված էին պարտեզների ու ծառերի մեջ, շրջակայքում նույնպես փարթամ անտառներ էին։ Մի վայրում երկար կանգ առնել չէինք կարող, քանի որ շտապում էինք Սևանալիճ։ Լճափով ընթանում էինք հարավ և շուտով ափին մոտ երևաց Սևանա փոքրիկ սրբակղզին։ Կղզին հայերի համար թանկ էր, որպես ազգային սրբություն։ Շուտով կտրուկ մի շրջադարձով հայտնվեցինք Սեպաձև Զարիթափի եզրին, որտեղից նայելով մեր առքի տակ տեսանք հարթավայրում փռված Երևանը։ Հարավում, այս ամենի վերևում Արարատի հզոր զանգվածն էր, որի լայն կայծկլտացող ձյունապատ գագաթը թաղված էր ամպերի մեջ, իսկ արևելյան լանջին փոքր Արարատի մթամած գագաթն էր։ Հայ ժողովուրդը չի մոռացել հայ դատի պաշտպանությանը զինվորագրված նորվեգացի մեծ մարդասերի հիշատակը։ Այսօր Հայաստանում ունենք
Դե փորձենք միասին հասկանալ այս արվեստի գործի խորհուրդը, ոնց է այսպես կամուրջ դառնում արվեստի, պատմության ու դե մարդասիրության միջև։ Հեջինյանն ասում է, որ նա մարմնավորում է պատմական հիշողություն, գթասրտություն, արժանապատվություն։ Հիշեցի 2018-ի հանձնման արարողությունը, երբ Նորվեգիայի պատվավոր հյուպատոսը Թիմոթի Սթրեյթը նշեց մի դետալ, որ ինձ շատ տպավորեց։ Ասեց հայկական դրոշի կապույտ շերտը անցնում է Նանսենի ձեռքի միջով եւ վերածվում Նորվեգիայի դրոշի կապույտ շերտի։ Եվ սա մեզ բերում է պատմական համատեքստին։ Կտավը, ինչպես նշեցինք, նվեր է Հայաստանի կառավարությունից Նորվեգիային 2018 թվականին։ Այսինքն, արվեստը դառնում է դիվանագիտության լեզու։ Հայաստանի Ֆրիթյոֆ Նանսեն հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի որոշմամբ մարդասիրական սկզբունքների հաստատման ուղղությամբ ծավալած գործունեության համար Հովնանյան International SFI տնօրեն Նինա Գայանե Հովնանյանը պարգևատրվում է մեծ մարդասեր, Խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր Ֆրիթյոֆ Նանսենի ոսկյա հուշամեդալով։ Մեր սերնդում նաև նրանք, ովքեր փրկվել են Նանսենի եւ իր նմանների կողմից, նույնպես իրենց երախտագիտությունը ի գադար են ածում իրենց սեփական օրինակով եւ կյանքով։ Եվ Նինայի հայրը եւ մայրը Վահակը եւ Հասմիկը Մալաթիայից եւ Գառնո Ձիթողգյուղից, որոնց սերունդը փրկվեց Նանսենի կողմից, իրենց ուսերին այս աշխարհում եւ անթի վերցրել են այդ նույն պատասխանատվությունը, դալ նոր սերունդին, կյանք, հույս, հավատ, հայրենիք։ Նանսենները դուք եք այսօր, խոնարհվում ենք Նանսենի առջև եւ խոնարհվում ենք այն ծառայության առաջ, որ դուք երիտասարդներ, դու Նինա, Արթուրով հանդերձ, քո ոչ ընտանիքով հանդերձ, հայրիկով ում վերջերս գործեցինք, բայց մշտան ներկա է, մատուցում եք մեր հայրենիքին եւ մեր նոր սերունդին։ Մեր կյանքով, մեր գործով, Նանսենի ոգով եւ ձեր երիտասարդներ, ձեր ապակայով այս օրը հավերժացնենք։